Սուրբ Գրիգոր Նարեկացի հոգու, մտքի և մարմնի առողջարանը։ Այստեղ այցելուի հետ միաժամանակ աշխատում են բնաբույժը, հոգեբանը և հոգևոր խորհրդատուն։ Բարձրակարգ մասնագետները կազմում են այցելուի բուժման անհատական ծրագիր։ Նորարարական մեթոդների կիրառման շնորհիվ դուք բարելավում եք ձեր առողջությունն ու կյանքի որակը։ Սուրբ Գրիգոր Նարեկացի հոգու, մտքի և մարմնի առողջարան։ Հնարավոր չէ բուժել մարմինը, եթե հիվանդ է հոգին։ Հասե Կոտայքի մարզ, Նոր գյուղ, 6-րդ փողոց առաջին շենք։ Հեռախոս 094 30 31 20